Անցնող շաբաթվա տեղեկատվությամբ եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Ամանորի տևական արձակուրդներից հետո, ինչպես ամբողջ երկրում, այնպես էլ մարզում, վերականգնվում է աշխատանքային բնականոն ռիթմը։ Անցնող շաբաթը հարուստ էր իրադարձություններով։ Շաբաթն առանձնացավ նաև Գյումրիում կատարված սահմռկեցուցիչ ողբերգությամբ։ Կուգարքի թեմակալ առաջնորդի, Վանաձորի քաղաքապետարանի և Լոռու մարզպետանի նախաձեռնությամբ անմեղ զոհերի հուղարկավորության օրը Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանի ստմայր եկեղեցում երեկոյան ժամերգությունից հետո կատարվեց հոգեհանգստի կարգ։ Ներկաներն աղոտք բարձրացրին առաստված զոհերի հոգիների խաղաղության համար։ Վանաձորի Լոռի հեռուստաընկերության նախաձեռնությամբ հայքի հրապարակում տեղի ունեցավ մոմավառություն, ի հիշատակ Գյումրիում դաժանաբար սպանված Ավետիսյանների ընտանիքի։ Մոմավառությանը մասնակցեցին քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, լրագրողներ, արվեստի և մշակույթի գործիչներ, վանաձորցիներ։ Արժանապատիվ տեր Վահան Քահանազարյան աղոտք բարձրացրեց Ավետիսյանների հոգու հանգստության համար։ Այս վիշտը երբեք չի մոռացվի, և այսօր ես համարում եմ սա ազգային վիշտ։ Ավետիսյանների ընտանիքը մենք ենք, մեր ժողովուրդը, մեր ողջ ազգը։ Գյումրեցի Ավետիսյանների հոգու հանգստության համար և փոքրիկ Սերյոժայի շուտափույթ առողջության համար մոմավառություններ են կազմակերպվել նաև Ստեփանավանում, Ալավերդիում, Մարզի այլ համայնքներում։ Անցած տարվա ընթացքում երրորդ բանակային կորպուսի իրականացրած աշխատանքները բարձր են գնահատվել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից։ Կորպուսը լավագույնն է ճանաչվել։ Վերջիններից մարզկենտրոնում կայացած խորհրդակցության ժամանակ շնորհավորեց նաև Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, ինչպես նաև բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը զինվորականության բարձրաստիճան այլ պաշտոնյաներ։ Հանդիպմանը ներկա են նաև Լոռու և Տավուշի մարզպետարանների աշխատակիցները մարզպետների գլխավորությամբ։ 2015 թվականը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համար հայտարարվել է մարտական կարողությունների զարգացման տարի։ Սեյրան Օհանյանը վստահեցրեց, որ այս տարի ևս լուրջ ուշադրություն է դարձվելու հայկական բանակի մարտական կարողությունների բարձրացմանը, հավատավոր երևույթների կանխարգելմանը, իսկ զորամասերի հրամանատարությունը ընձեռվելու է ինքնուրույն որոշումներ կայացնելու և գործելու իրավունք, ելնելով իրավիճակների թելադրանքից։ Նախարարը խոսեց անցած տարի հակառակորդի հետ շփման գծում տեղի ունեցած միջադեպերի մասին։ Նա նշեց, որ թշնամին յուրաքանչյուր ոտնձգության ժամանակ Արժանի հակահարված է ստացել դիրքապաստորաբաժանումների կողմից։ Պաշտպանական ենթակառուցվածքների կատարելագործումը, զինվորական կարգապահության բարձրացումը, ռազմատեխնիկական համալրումը, ինչպես նաև մարզային և քաղաքային իշխանությունների հայ առաքելական եկեղեցու հետ սերտ համագործակցությունը կարևորեց Սեյրան Օհանյանը, որի արդյունքում մենք ունենք մարտունակ ու խելացի բանակ, նշեց գեներալ գնդապետը։ Այդ համագործակցությունը կշարունակվի և կզարգանա նաև նոր տարում, վստահեցրեց նախարարը։ Եվ այսօր էլ ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում մարտական խնդիր է իրականացնում արդեն երկար տարիներ։ Դա նշանակում է, որ այն կատարելագործվում է ոչ թե ուսումնական դաշտերում, հրաձգարաններում, տարբեր ուսումնական օբյեկտներում, այլ նաև ունեցած գիտելիքները, հմտություններն ու ունակությունները այսպես վերահաստատում է մարտական պայմաններում մարտական հերթապահություն իրականացնելու։ Անցած տարի երրորդ բանակային կորպուսը լավագույնն է ճանաչվել Հանրապետությունում, լավագույնն է ճանաչվել նաև N մոտոհրաձգային գունդը՝ պատվոգրեր, գերատեսչական մեդալներ, արժեքավոր նվերներ բանակային կորպուսի տարբեր ստորաբաժանումներում ծառայող սպաներին ու նաև Լոռու մարզպետանի աշխատակիցներին։ Յուրաքանչյուր հրամանատար պետք է հնարավորինս սերտ ու համագործակցային կապ պահպանի իր գործունեության շրջանակում առկա պետական կառավարման, կրթական ու մշակութային հասարակական կազմակերպությունների հետ։ Սա հնարավորություն կտա ծառայող զինվորին չխզել կապը երկրում կատարվող զարգացումներից, զինվորի բարոյական ու հայրենասիրական դասիրակությունը արդյունավետ դարձնելու, ծառայությունը հասարակության կողմից վերահսկելի դարձնելու նպատակով։ Այդ նպատակին են ծառայում նաև նման հանդիպումները։ Մեզ մոտ արդեն ավանդույթ է դարձել, մենք հանդիպում ենք հատկապես վաշտ մարդկոց օղակի հրամանատարներին, իսկ վաշտ մարդկոց օղակները հանդիսանում են ուսուցման և դաստիարակության կենտրոններ և շեշտ է դնում նրանց կատարելագործմամբ ապահովելու մեր բանակաշինության ընդհանուր առաջընթացը։ Սա թիմային աշխատանք էր, մեր բոլոր աշխատակազմի մասնակիցները ունեցել են իրենց ներդրումը կատարած աշխատանքի մեջ։ Հիմնականում զորակոչային և նախազորակոչային տարիքի անձանց բժշկական հետազոտություններ ու սպասարկումներ իրականացնելու, վայն կամատի աշխատանքները համակարգելու։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր որ համագործակցված, համալրված մեզ հետ աշխատել են և իրականացրել են պատշաճ մակարդակով աշխատանքները, որը որ գնահատվել է նախարարության կողմից։ Ամենակարևորը
Ուրեմն առած մարինասիրական դաստիարակության գործում ձեր բերված հաջողությունների համար։ Մենք վերջի տարիներին շատ մեծ ուշադրություն ենք դարձնում մատաղ սերնդի դաստիարակության, այդ թվում նաև ռազմահայրենասիրական դաստիարակության զարգացման գործի վրա, և կասեի, որ շատ մեծ է ներդրումը առաջին հերթին մեր մարզպետի Պաշտպանության նախարարության կողմից գնահատվեց պետական կառավարման մարմինների աշխատանքը Հայաստանի ապետության բանակի զարգացման գործընթացում։ Հանդիպման ընթացքում ներկայացվեցին նաև անցած տարվա ընթացքում երրորդ բանակային կորպուսում իրականացրած աշխատանքները, խոսվեց ձեռքբերումներից, որից հետո տրվեցին նաև հանձնարարականներ։ Վեր են հանվում այն խնդիրները, որը որ դեռևս լուծման կարիք ունի և շարունակական պրոցես է պահանջում, և միևնույն ժամանակ նախանշվում է առաջնահերթությունները 2015 թվականի կատարվելիք խնդիրները։ Միջոցառման ավարտին նախարարը նվերներ հանձնեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին, Տավուշի մարզպետ Հովիկ Աբովյանին և երրորդ բանակային կորպուսի հրամանատար Օնիկ Գասպարյանին։ Հանդիպման ավարտի գլխավոր մաղթանքն էլ նորանոր ձեռքբերումներն ու հաջողություններն են, բայց խաղաղ պայմաններում։ Հնայդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Ֆիզիկապես մաշված բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերի համակարգին փոխարինելու կգա նոր բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերի համակարգը։ Էլեկտրահաղորդման ցանցի բարելավում ծրագիրը հանրային քննարկման էր դրված Լոռու մարզպետանի նիստերի դահլիճում։ Ներկային համայնքների ղեկավարներ, բնապահպաններ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, Լոռու մարզպետանի վարչությունների ներկայացուցիչներ, ներկայ նաև փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերի համակարգի արմատական վերափոխման անհրաժեշտությունը մեծ է, և դրա անհրաժեշտությունից ելնելով բարձրավոլտ էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ ձեռնարկել է էլեկտրահաղորդման ցանցի բարելավում ծրագիրը, որով նախատեսվում է ցանցի օբյեկտների թվում վերակառուցել նաև 220 կիլովատ լորի և 110 կիլովատ թումանյան 1-2 օդային էլեկտրահաղորդման գծերը։ Համակարգի վերակառուցման հաշվետվությունները նախապես ուղարկվել էր պատկան մարմիններին և շահագրգ երկողմերին։ Համակարգի բարեփոխման մասնագիտական հետազոտությունը հանձնարարվել է գերմանական Ֆիխտներ ընկերությանը, որն էլ կազմել է հիմնավորված երկու հաշվետվություն։ Ծրագրի ազդեցության տարածքում հնարավոր բնապահպանական և սոցիալ-տնտեսական որոշակի ռիսկերի նվազեցման նպատակով խնդրի հրապարակայնության շահագրգիռ կողմերի կարծիքներն ու առաջարկությունները հաշվի առնելու համար հաշվետվությունները ներկայացվեց նաև հանդիպմանը, որին ներկային ազդագիր համայնքների ղեկավարները։ Հարցադրումների հետ կապված փաստաթղթերում կարող է լինել որոշակի փոփոխություններ, լրացումներ։ Ֆիխտներ ընկերության ներկայացուցիչ Ստեփան Շուլերը նշեց, որ նոր հոսանքագծերը տեղադրվելու են նախկին հնարանների վրա և տեխնիկապես որևէ վտանգ չեն պարունակելու։ Էլեկտրահաղորդման գծի մոտակայքում ապրող մարդիկ չեն ենթարկվի մագնիսական և էլեկտրական դաշտի ազդեցությանը։ Բոլոր նորմերի ու սահմանափակումների մասին ևս խոսվեց հանդիպմանը։ Շատ տեղերում և մետաղալարերը և հենասյուներն արդեն մաշվել են, հինացել են, հոգնել ամետաղը, փոխելու կարիքը կա, հատկապես ես նշեցի, որ սա այնքանով էր նաև մեզ անհրաժեշտ նոր ծրագիրը, որ երկրաշարժից հետո մարդիկ տարերայնորեն տարբեր տեղեր տներ են կառուցել ապօրինի թե օրինական, որոնք ընկել են այդ բարձրավոլտ գծերի անվտանգության գոտիներում։ Քննարկման ավարտին եղավ հարց ու պատասխան։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մասպետանի ժամ։ Հետամանորյա քրոնիկոն, ձևավորված ավանդույթի համաձայն մարզի ղեկավարը տարին սկսում է մարզի բժշկական կենտրոններ այցելությամբ։ Ամանորյա և Սուրբ Ծննդյան շնորհավորանքներով ու նվերներով մարզի ղեկավարը եղավ Վանաձորի ծննդատանը, ապա նաև Ալավերդու ծննդատանը։ Ամանորին մարզկենտրոնի ծննդատանը 24 լոռեցի է լույս աշխարհ եկել։ Ձևավորված բարի ավանդույթն արդեն տարիների պատմություն ունի։ Նոր տարին սկսել առաջին օրերին լույս աշխարհ եկած փոքրիկներին այցելելով, մարզպետը չի խախտում ավանդույթը։ Սուրբ Ծննդյան տոնին Արթուր Նալբանդյանն այցելեց Վանաձորի ծննդատուն։ Մարզի ղեկավարը իր և Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից նվերներ հանձնեց բոլոր նորածիններին ու նաև նրանց, ովքեր շուտով կմայրանան։ Ձեզ շնորհավորում ենք։ Տարին լավ ենք սկսել, ասում է մարզպետը տեսնելով այս տարվա երկվորյակներին։ Օրական 4-ից 5 երեխա է ծնվել Վանաձորի ծննդատանը։ Գլխավոր բժիշկ Կարամ Ավալյանն է նշում, և ավանդույթի համաձայն էլ առաջին շնորհավորողներից է մարզի ղեկավարը։ Տեսեք ինչքան հաճելի է, որ մարզի ղեկավարը յուրական 4 տարի Սուրբ Ծննդյան օրը այցելում է մարզի ծննդոգության կենտրոններ։ Սա բավական հաճելի և նորմալ երևույթ եմ համարում, ոգևորում են և աշխատողները, և մամաները։ Ողջունելի է, իհարկե։
Շնորհակալություն։ Մաղթում եմ առողջություն, իսկ նորածիններին միմիայն երջանկություն։ Մասպետը Հայաստանի Հանրապետական Կուսակցության ղեկավարի Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից շնորհակալագիր հանձնեց բժիշկ Գրաֆիկ Աբոյանին կուսակցական հասարակական քաղաքական ակտիվ գործունեության համար, որից հետո հյուրերն ու բուժաշխատողները բաժակ բարձրացրեցին և շնորհավորեցին 2015-ի առաջին փոքրիկների կյանքի առաջին նոր տարին ու սուրբ ծնունդը։ Ու հնչեց նաև գլխավորը. 2015-ին թող շատ փոքրիկներ ծնվեն։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մասպետարանի ժամ։ Ալավերդու բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքում պատրաստվում են հյուրընկալել մարզի ղեկավարին։ Հիմնանորոգված բաժանմունքի պայմաններն անհամեմատելի են նախկին պայմանների հետ, ու անձնակազմը մարզպետին դիմավորում է առավել մեծ ոգևորությամբ։ Մինչ տոնական օրերին բոլորը հանգստանում են այստեղ աշխատել են լարված, թեև ամանորի գիշերն ու տարվա առաջին օրը ծնունդներ չեն ունեցել։ Բաժանմունքում տարվա առաջին ծնունդը գրանցվել է հունվարի 2-ին միայն։ Երկրորդը նորից տղա ունենք, իսկ պահին 5 ծնունդ ծնված, 3-ը պատրաստվում են մայրանալու, ծնվել են 3 աղջիկ, 2 տղա, որը նորից լավ ցուցանիշ է, քանի որ աղջիկների խնդիր կա ամբողջ Հայաստանում։ Բաժանմունքի աշխատակիցները մարզի ղեկավարին ուրախալի լուր են հայտնում։ Տարեց տարի ավելանում է 3-րդ-4-րդ երեխաների ծնունդ ընտանիքներում։ Մարզպետը նշեց, որ նման միտում նկատվում է մարզի մյուս տարածաշրջաններում եւս։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ նախորդ տարվա համեմատությամբ, այսինքն 13-14 թվականների համեմատությամբ, 14-ին մենք աճ ենք գրանցել, եւ սա ոգևորում է, շատ կարեւոր է, որ արդեն մայրերը նույնիսկ 3-րդ-4-րդ երեխաների մասին են մտածում, և ինձ թվում է այս աճի տենդենսը նաև կպահպանվի 2015 թվականին։ Ալավերդու բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի 2015 թվականի առաջնեկը նաև իր մայրիկի առաջնեկն է։ Ուրախ եմ, շատ երջանիկ եմ, խոսքեր չեմ գտնում արտահայտվելու։ Շատ երջանիկ եմ։ Այդքան է։ Իսկ ո՞ւմ անունն եք դրել, ինչքան է։ Աստվածուհու անուն Նանի։ 2015-ի առաջնեկը տղայի և մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքում նշում են, որ այս տարի է լինելու է խաղաղ ու հաջող, ինչպես որ լինում է աղջկա ծննդի դեպքում։ Կարևորը տարեց տարի ավելանում են ծնունդների թիվը։ Որ տարին ինչ ծնվում, ասում ենք լավ տարի անելու, մենք ցանկանում ենք բոլորին, որ նույն տեմպով ընտանիքներում ավելանան բալիկներ, մենք է պատրաստենք բոլորս իրան ծառայենք։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի Հայաստանի Հանրապետական Կուսակցության և Վալեքս խմբի ընկերությունների հովանավորությամբ, ինչպես միշտ ամանորյան ակնկալներ մատուցվեցին նաև մանուկներին ու տարեցներին։ Ավելի քան 2000 երեխա ամանորյա ներկայացումները անվճար դիտելու հնարավորություն ստացավ, հարյուրավոր փոքրիկներ էլ նվերներ ստացան։ Բավականին լավ տպավորություններ ունենք, կարևոր որ երեխաներին դուր եկավ։ Շատ լավ տպավորություններ ունենք, շատ ուրախացանք։ Ընդգրկել ենք իբրև հանդիսատես անապահով ընտանիքի երեխաներին, ազատամարտիկների ընտանիքների երեխաներին, միջոցով սոցիալապես անապահով երեխաներին, ում համար դժվար է ամանորյա տոնականորդի այդ տոմսերի ձեռք բերումը։ Ամանորը բոլորի համար է, և բոլորն էլ պետք է ուրախ ու նախատոնական տրամադրությամբ դիմավորեն նոր տարին, և հենց մարզի ղեկավարի նախաձեռնությամբ տարվա վերջին օրը սոցիալապես անապահով և հատուկ կարիքներով 50 երեխայի ուրախ ժամանցը կազմակերպվեց մանկական սրճարանում։ Ամանորը նաև ընտանեկան տոն է, և այն մեկ հարկի տակ են նշում ընտանեկան ջերմության սպասումով հարազատներից հեռու ապրող տարեցները, նրանց մեծ ընտանիքի սպասված հյուրերը կրկին Վանաձորի տարեցների տանն են, կազմակերպվեց հյուրասիրություն վերջիններիս համար։ Ու շատ հաճելի էր, երբ որ մեզ են համարել մի ընտանիք, մեծ ընտանիք ու այցելել են մեզ։ Նախատոնական ամենանշանակալի բարեգործական ակցիան կարիքավորներին տնտեսվարող սուբյեկտների կողմից սպասարկման տարածքների ամանորյա լավագույն ձևավորում, նախատոնական առևտրի և սպասարկման առավելագույն զեղչերի առաջարկ, հենց այս անվանակարգերում հայտարարվել էր մրցույթ։ Ստեփանավանում և Տաշիրում նախաձեռնությունը հաճելի անակնկալի էր բերել բոլորին։ Ամանորի հանդեսի կապակցությամբ Ստեփանավանի համար 1 մանկապարտեզին, որպես ամանորյան նվեր երեխաներին, նվիրել ենք մեր կազմակերպության անունից գրքեր, հեքիաթների գրքեր, 5 անուն գրքեր տարբեր հեղինակների։ Բոլորը շատ դպավորված դուրս են գալիս, և բոլորի դեմքին միայն ժպիտ կա։ Մրցույթի արդյունքներն ամփոփվեցին, և անվանակարգերում հաղթող ճանաչված տնտեսվարողները, անհատներն ու ընկերությունները պարգևատրվեցին լոռու մարզպետի շնորհավորագրերով և խորհրդանշական նվերներով։
տրվող շնորհակալագիրը եւ նվերը խթան է հանդիսանելու, որպիսի հաջորդ տարիների ընթացքում տնտեսվարողների միջև նման ուրեմն ուղղություններով նույնպես լինի մրցակցություն եւ մենք ունենանք հնարավորինս բարձր որակ։ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան անտոների կապակցությամբ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի Հայաստանի Հանրապետական Կուսակցության եւ Վալեքս ընկերությունների խմբի հովանավորությամբ այլ միջոցառումներ էլ անցկացվեցին։ Հնայդ Կարապետյան, Արմեն Շապազյան, մարզպետարանի ժամ։ Տարեմուտին ամփոփելով անցնող տարին Լոռու մարզի իշխանությունը խրախուսում է անցնող տարվա լավագույններին. Ամանորյա զեղչեր, տարվա գեղեցիկ դիզայն և բարեգործություն, սրանք այն ավանակարգերն են, որտեղ աչքի ընկած ընկերություններն ու անհատներն արժանացան հատուկ ուշադրության։ Քանի որ գտնվում են Սպիտակ քաղաքում, ասեմ, որ տարբեր բազմաբնույթ միջոցառումներում Սպիտակ քաղաքը իր ակտիվ մասնակցությունը և ներկայությունն է ունեցել բոլոր բնագավառներում։ Հայտարարված ձեղչերի համար մարզպետի և Սպիտակի քաղաքապետարանի կողմից շնորհակալագրերի ու պարգևների արժանացան Ալվարդ Պողոսյան, Անհատ Ձեռներեցության և Դանիելյան ընկերության ներկայացուցիչները։ Վերջինս ի դեպ պարգևատրվեց ոչ միայն կատարած ձեղչերի, այլև գեղեցիկ ձևավորման համար։ Ամեն տարի անց է կացվում նմանատիպ միջոցառումներ, մեր մարզիկների կողքին միշտ կանգնած են մեր տնօրենները, իդեմս Տիգրան Դանիելյանի և Նորիկ Դանիելյանի։ Մենք տանում ենք նաև այլ միջոցառումներ հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Ճիշտն ասած, անսպասելի էր, որ մարզպետարանի կամ քաղաքապետարանի կողմից ուշադրության կենտրոն կլիներ, որ զեղչեր եմ կատարի, ես չգիտեի, որ զեղչերի կատարման արդիվ էր ես կանչը, ավելի բարձր զեղչեր կանեմ, սրանից հետո, որ ուշադրության կենտրոն ունենք։ Իր բարեգործության համար շնորհակալագրի արժանացավ կամրջակ սոցիալ-բարեգործական հասարակական կազմակերպությունը։ Սպիտակի քաղաքապետարանի աշխատակից կազմակերպության ներկայացուցիչ Վեներա Խաչատրյանը հիշեցրեց. Համագործակցությունն սկսվել է 4 տարի առաջ։ Այս տարիների ընթացքում իրականացվել են սոցիալական ուղղվածությամբ տարբեր տիպի ծրագրեր։ Օգնել են կարիքավոր ընտանիքներին հագուստով, սննդով, գումարով, բժշկական միջամտությամբ ու նույնիսկ բնակարանի հարց են լուծել, ինչի համար պարգևատրվում են։ Բավականին էլի բուրըն աշխատանքներ ենք ունենալու, տեմպը չենք թուլացնելու, ոնց սկսել ենք, այդպես էլ շարունակել ենք։ Սա իհարկե շատ հաճելի է ու շատ պարտավորեցնող, ամենակարևորը ըստ իս այնա, որ քո արած աշխատանքը գնահատում են։ Տեղի իշխանության ուշադրությունից չվրիպեցին նաև առաջատար մարզիկները։ Մխիթար Մխիթարյանը ըմբշամարտի մեծահասակների Եվրոպայի առաջնությունում գրավել է մրցանակային 3-րդ տեղը և արժանացել Եվրոպայի փոխ-չեմպիոնի կոչման։ Այժմ պատրաստվում է գրավել աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Առաջին անհաջող փորձը չի ընկճել Մխիթարին։ Ընդհակառակ, նա այժմ ավելի մարտական է տրամադրված։ Ավելի է ոգևորվում, որպեսզի ավելի մեծ հաջողությունների հասնես, ես առանձնապես շնորհակալություն եմ ուզում հայտնել օգտվելով առիթից մեր քաղաքապետ պարոն Սահակյանին, մեր մարզպետ Նալբանդյանին, պարոն Նալբանդյանին, Տիգրան Դանելյանին, որովհետև նրանք ամեն պահի մեր կողքին են եղել ու աջակցել են մեզ։ Այդ աջակցության պատճառով է մենք ավելի մեծ հաջողությունների ենք հասել, եթե նրանց աջակցությունը չլիներ, մենք այս հաջողություններին չէինք կարող հասնել։ Հատկանշական է նաև, որ բացի շնորհակալագրերից Արամ Ռվազյանը Սպիտակի արծաթե և բրոնզե մեդալակակիր մարզիկներին ու մարզիչին հանձնեց նաև հատուկ նվեր՝ գումարի տեսքով։ Իհարկե բերկրանքով ենք լցվում բոլորս, երբ որևէ հայորդի, որևէ մի բարձրաստիճան մրցաշարքը լինի, թե որևէ մի ասպարեզում ունենում է հաջողություններ, մենք բոլորս մեծ ոգևորությամբ ենք լցվում, բայց առավել լավ ենք զգում, երբ նրանք լինում են մեր համակաղակացիները, սպիտակցիները, դա ոգևորություն է, դա բերկրանք է։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, մարզպետարանի ժամ։ Արդեն 4 տարի է գուգարած թեմի Նարեկացի երիտասարդաց միությունը Վանաձոր քաղաքի կարիքավոր ընտանիքների շրջանում իրականացնում է ձարք մեկնիր բարեգործական ծրագիրը։ Ծրագրի պատասխանատու Էմմա Գրիգորյանը և Սամվել Վանյանը գոհ են այս տարվա արդյունքներից, քանի որ երիտասարդներին հաջողվել է հանգանակության միջոցով և անհատների օգնությամբ ձերք մեկնել քաղաքի շուրջ 75 ընտանիքի, ևս 10 ընտանիք ստացավ դրամական աջակցություն։ Նարեկացի երիտասարդաց միության անդամները նախատեսում են հունվար ամսվա ընթացքում աջակցել ևս 10-15 ընտանիքի։ Վերջիններս բարեգործության համար արժանացավ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհակալագրին։
Մարզպետանի աշխատակազմի կրթության, վարչության, մշակույթի եւ սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը Սուրբ Գրիգորն արեկացի առաջնորդանիստ Մարի եկեղեցում մարզպետի հանձնարարականով շնորհակալագրերը հանձնեց ծրագրի մասնակից քահանաներին եւ երիտասարդաց միության անդամներին։ Վանաձորում գեղեցիկ ձևավորումների ու կատարած ծղջերի համար շնորհակալագրերի արժանացան նաեւ Օազի սրճարանը, ծաղկի սրահներ, ռուժ պարֆումերիայի խանութը եւ Սմայլ սուպերմարկետը։ Վերջիններից ներկայացուցիչները ստացան պատվոգիր եւ տարին խորհրդանշող նվերներ։ Գնահատանքը որքան էլ չսպասես, որքան էլ չուզենա, շատ հաճելի մի բան է, հատկապես երիտասարդներին ոգևորող մի բան է։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Թեղուտ, անցնող շաբաթվա աշխատանքային առաջին օրը հայկական երկրորդ հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ճանաչողականացով Թեղուտի լեռնահանքային համալիրում էր։ Նախագահը ծանոթացել է նոր գործարկված համալիրի աշխատանքային պրոցեսներին։ Այս տարվա վերջին նման տեխնոլոգիաներով հագեցած մի նոր լեռնահանքային համալիր էր, Վալեքս խումբը կգործարկի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Կաշեն գյուղի մոտ, պատմում են Արցախ հեռուստաընկերության մեր գործընկերները։ Մոտ 13 տարեկան Թեղուտի պրոյեկտը արդեն 13 օր է, ինչ հանձնվել է շահագործման։ Պաշարներով և ծավալներով թվով երկրորդ հանքավայրը Հայաստանի Հանրապետությունում արդեն գործում է արտադրական ամբողջ ցիկլով։ Վալեքս ընկերությունների խումբը հանքարդյունաբերական լայն գործունեություն է ծավալում հայկական երկու հանրապետություններում։ Խմբի ղեկավարը Արցախի Կաշենի և Լոռու մարզի Թեղուտի նախագծերն իրարից տարբերակելով նաև զուգահեռներն է կարևորում, ինչի և վերջին հաշվով նպատակահաղորդված է մեկ միասնական հայկական աշխարհի տնտեսական առաջընթացին։ Այն պաշարները, որոնք արդեն իսկ հաստատված են, թույլ են տալիս մեզ կառուցել 2 միլիոն հզորությամբ տարեկան կտրվածքով հանքաքարի վերամշակելու, և դա կլինի մեր Ղարաբաղի տնտեսության համար շատ լուրջ քայլ։ Եվ պետք է ասել, որ եթե այս փորձը, որ մենք հիմա տիրապետեցինք Թեղուտի հզոր լուրջ ծրագիրը կիրառելու ժամանակ, թույլ է տալիս մեզ մեծ հավատով և հանգիստ սրտով ասել, որ մինչև այս տարվա 2015 տարվա վերջը արդեն իսկ կաշխատի և կտա արդյունաբերական արդյուն։ Թեղուտում գտնվելու անվտանգության կանոններին ծանոթումից ու համապատասխան հանդերձանքի տրամադրումից հետո Վալեքս ընկերությունների խմբի ղեկավարն ուղեկցում Արցախի Հանրապետության նախագահին Թեղուտի բացահանք։ Նախագահ Բակո Սահակյանը ծանոթանում է լեռնահանքային համալիրի արտադրական գործընթացին։ Վալերի Մեժլումյանն Արցախի ղեկավարին ներկայացրել է լեռնահանքային համալիրի հիմնական օղակները։ Թեղուտ և Շնող գյուղի տարածքում պղնձի և մոլիբդենի շուրջ 450 միլիոն տոննա հանքաքարի արդյունահանման և վերամշակման ծրագիր է իրականացվում։ Ընդհանուր առմամբ Թեղուտում 1.600.000 տոննա պղնձի և 99.000 տոննա մոլիբդենի պաշար կա։ Այս տարի նախատեսվում է 7 միլիոն տոննա հանքաքարի արդյունահանում ու վերամշակում, իսկ գալիք երկու տարում թիվն այդ հասնելու է 9։ Թեղուտի պաշարները հաշվարկված են առաջկա 40 տարվա կտրվածքով։ Խտանյութում պղնձի կոնցենտրատը մրցունակ է շուկայում։ Հանքավայրի շահագործումից ընկերությունը ակնկալում է շուրջ 170-ից 180 միլիոն դոլար եկամուտ առաջկա տարվա համար։ Միջազգային շուկայում պղնձի գնի տատանումների համատեքստում լավագույն դեպքում ակնկալում են 20 միլիոնի շահույթ, վատագույնի դեպքում 14 միլիոնի։ Մենք դեռ չենք զգում ինչ-որ ուժեղ ձևով այդ ծնցումները, ձեր ասած, կամ տատանումները, դա ինչ-որ կա պղնձի գների նվազում, բայց դեռ այն գները գտնվում են այն գոտում, որը դեռ մեզ թույլ է տալիս մեծ հավատով ասել, որ դեռ որևէ լուրջ սպառնալիք մեր ծրագրերին ոչ Թեղուտում, ոչ Կաշենում դեռ չունենք։ Համալիրում արտադրական ողջ գործընթացը ամենաժամանակակից տեխնոլոգիաներով է կազմակերպված և համարվում է աշխարհի առաջատար արտադրություններից մեկը, նաև IT տեխնոլոգիաների կիրառման տեսանկյունից։ Բնապահպանական բոլոր հարցերն անցել են միջազգային չափանիշներով փորձակնության, և դրան գումարած որդեգրած սկզբունքին համաձայն ընկերությունը մեկ կտրված ծառի դիմաց երկուսն է տնկում։ Պես և Best Metals ընկերությունն Արցախում, այնպես էլ Վալեքսը Լոռվա մարզում ամենախոշոր գործ ատուն է, մինչև 300 000 միջին աշխատավարձով 1200 աշխատատեղ, գործնական ընդհանուր նկարագիրն է։ Ընկերության նախագահը չափազանց կարևորում է պրոֆեսիոնալ թիմի առկայությունը արտադրության առաջ մղման գործում։ Եթե չունենք այսօրվա այն կորիզը, մի քանի տասնյակ հոգու մասնագետներ աշխարհի հավաքականն է, կարելի ասել, ապա դժվար է Հայաստանում այդպիսի մասնագետներ գտնելու, որովհետև չկան ուղղակի օրեն։ Բակո Սահակյանը շատ բարձր գնահատեց ընկերության կողմից կատարված աշխատանքների արդյունքը։
Կաշենի հարուստացուցիչ ֆաբրիկան եւ հանքը, որոնք մի քանի անգամ ավելի փոքր են, մենք ավելի մեծ հեշտությամբ կարողանանք կառուցել քաստե թեղուտինը։ Վալեքս ընկերությունը իր ոչին հարազատ նաև զբոսաշրջային մայիս ծրագիր է նախանշելու արդենական հայտորեն կյանքի կոչել։ Թեղուտի տարածքում կառուցվում է հանգստյան նոր համալիր ամենաժամանակակից ենթակառուցվածքներով, բայց դա էլ ամբողջը չէ ընդհանուր նախագծի։ Ընկերությունն առաջկա կեստարում նաև հստակեցնելու է զմրոխտի արդյունահանման պաշարները, որը խոստանում է մանուֆակտուրային հետաքրքիր ու գեղագիտական ծրագիր նաև թեղուտի կանանց համար։ Մերիդ Ավցյան, Մհեր Մկրտչյան։ Եթևում է ամանորը եւ մեր թղթակիցներն արդեն շրջում են մարզի համայնքներում ծանոթանում նոր 2015 թվականի անելիքներին ու խնդիրներին։ Շիրակամուտ գյուղապետարանում արդեն ամփոփել են 2014 թվականի ցուցանիշները, կազմել եւ հաստատել 2015-ի համայնքի բյուջեն։ Այս տարի գյուղում իրականացվել են շինարարական աշխատանքներ, սակայն կան նաեւ ծրագրեր, որոնք հնարավոր չի եղել իրականացնել 2014-ի ընթացքում։ 2014 թվականին Շիրակամուտի գյուղապետարանում պլանավորել էին իրականացնել խմելու ջրի խողովակաշարի նորացման ծրագիր, որոնք հին են 43 կիլոմետր սնուցող և ներքին ցանցունի գյուղը, որը հիմնանորոգման կարիք ունի։ Տարվա ընթացքում կատարվել են մասնակի նորոգման աշխատանքներ, սակայն մեծածավալ աշխատանքների համար միջոցներ են պետք, որոնք բացակայում են, ջրագծերը պատկանում են համայնքին։ Հիմա խնդրել ենք, որ ֆրանսիացիներին հանձնենք գիծը ընդհանուր։ Ну իրանք պատասխանել են, որ հունվարից եթե գերմանական ծրագիրը հավ կընդունեն։ Համայնքի բյուջեով ամեն տարի հնարավոր է լինում գյուղամիջյան ճանապարհների վերանորոգում կատարել, ֆինանսավորել գյուղի մանկապարտեզի եւ երաշտական դպրոցի գործունեությունը։ Անցնող տարի համայնքի բյուջեն 45 միլիոն դրամ էր, որից 31-ը պետական դոտացիան էր։ Այս տարի միայն պետական դոտացիան կազմելու է 41 միլիոն դրամ։ Հավելումը պայմանավորված է ներկայացիների թանկացումով եւ աշխատավարձերի բարձրացումով։ 2015 թվականի համար նախատեսվում է ավելացնել նաև սեփական եկամուտների հավաքագրման պլանը, քանի որ ավելացել են արտասահմանյան ավտոմեքենաները, հետևաբար կավելանան նաև գույքահարկի մուտքերը։ Մինչև 1988-ի ավելի երկրաշարժը գյուղում գործող ֆաբրիկայում 120 մարդ է աշխատել։ Ըստ համայնքի ղեկավարի, Շիրակամուտն ավելի շատ արդյունաբերական ուղղվածությամբ է զարգացել, հիմա էլ փորձում են զարգացնել արդյունաբերությունը։ 25-30 բանվորներ են աշխատում, այնտեղ էլ կապված է պատվերների հետ։ Մրցույթով շարել են, ռազմական բան են կատարում, պատվերներ են կատարում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սպիտակ քաղաքի անապահով ընտանիքների 20 երեխա կամրջակ բարեգործական հասարակական կազմակերպության աջակցությամբ եւ անմիջական միջնորդությամբ իր ամանորյա հանգիստը կանցկացնի արտերկրում։ Արդեն 5 տարի Սպիտակի քաղաքապետարանը համագործակցում է Մարիա Գորեսի գլխավորած կամրջակ կազմակերպության հետ։ Համագործակցության հիմնական նպատակն է օգնել անապահով ընտանիքների երեխաներին հագուստով, սննդով ու գրենական պիտույքներով։ Սակայն նման հեռավոր ճամփորդություն առաջին անգամ է կազմակերպվում։ Սպիտակ քաղաքի 20 երեխա, ովքեր հնարավորություն չեն ունեցել մինչ այս դուրս գալ Հայաստանի սահմաններից, այժմ առան ծնողների կամրջակ բարեգործական կազմակերպության աջակցությամբ ու կազմակերպիչների ուղեկցությամբ պետք է մեկնեն Հոլանդիա։ Ծնողներն անհանգիստ են, բայց ուրախ իրենց երեխաների համար ու վստահ, երեխաներն ապահով ձեռքերում են։ Ուզված են, բայց ես գիտեմ, որ մեր երեխաներ հուսալի ձեռքերում են, Հոլանդիա են մեկնելու։ Ես շատ ուրախ եմ, որ գնալու եմ Հոլանդիա և ինքես անչափ ուրախ եմ։ Նման հեռավոր ճանապարհորդություն առաջին անգամ է կազմակերպվում։ Հոլանդիա մեկնելու անակնկալն ընտանիքների համար ամանորյա հրաշք էր։ 20 երեխա 20 օր իր ամանորյա հանգիստը կանցկացնի հոլանդական ընտանիքներում։ Ծրագիրը հագեցած է, բավականին հաջող է և անպայման հանրությանը մենք հաշվետվություն կտանք երեխաների վերադառնալուց հետո, թե ինչ տպավորություններ, ինչ օգուտներ և այլը ստացվում։ Արմինե Մկրտումյան, Լիլի Ջոլչյան, Մարզպետանի ժամ։ Տաշիր գործող կարի ֆաբրիկան քաղաքի ամենախոշոր արտադրական ձեռնարկությունն է, որը գործում է արդեն 6 տարի։ Արտադրությունը ֆաբրիկայում սկսել է 60 աշխատակիցներով, ապա ընդլայնվել է և հիմա 200-ից ավելի մարդ է աշխատում, ինչպես Տաշիր քաղաքից, այնպես էլ Ստեփանավանից ու Հարակից գյուղերից։ 2014 թվականը Տաշիր կարի ֆաբրիկայի համար եղել է արդյունավետ տարի։ Ֆաբրիկան կառուցվել է Կարապետյան ընտանիքի միջոցների հաշվին և այն շահույթ չհետապնդող ձեռնարկություն է։ Արտադրանքից ստացված միջոցները ներդրվում են ձեռնարկության հետագա զարգացման կամ աշխատավարձերի բարձրացման նպատակով։ Հենց այդ քաղաքականության արդյունքում 2015 թվականին արդեն ֆաբրիկան ընդլայնելու է արտադրական ծավալները, ավելանալու է աշխատողների թիվը։ Կոնկրետ հանձնարարություն կա ինձ Կարապետյանների կողմից, որ պետք է ընդարձակվի ևս 2.67 հոգով և երևի թե 10 թվականի վերջում մենք արդեն խոսենք 300-ի մասին,
Da, բավականին մեծ թիվ է, ասեմ ձեզ, որտեղ այդ 300 հոգին արդեն ոչ միայն Տաշիրի աշխատատեղերի խնդիրը կարող է փակել, այլ նաև Ստեփանավանի գյուղերի եւ քաղաքի։ 2014 թվականին Կարի ֆաբրիկայում աշխատել են իտալական, ֆրանսիական ընկերությունների հետ, սակայն ակտիվ համագործակցություն եղել եւ շարունակվում է հատկապես գերմանացիների հետ։ Ֆաբրիկայում գործում են արտադրական 3 օղակներ։ Բրիգադների յուրաքանչյուրն ունի իր առաջադրանքը։ Յուրաքանչյուրով Տաշիր Կարի ֆաբրիկայում շուրջ 450 միավոր արտադրանք է թողարկվում։ Մենք կարող ենք պլանավորել մեր աշխատանքը, որտեղ յուրաքանչյուրն ունի գերմանացին, գիտեք, նրանք շատ ճշգրիտ են, մենք պետք է անպայման գիտենանք։ Նու պլան չասենք, բայց մենք գիտենք, թե յուրաքանչյուրով որքան պետք է կարվի, որովհետև մենք մարդկանց հետ պրոբլեմներ չունենք։ Ֆաբրիկայի կարող վարպետներն այժմ աշխատում են բավականին բարդ մոդելների վրա։ Գերմանացիների համար կարող այս արտահագուստը բավականին բարդ է կարել, ասում են վարպետները։ Այ հիմա նոր մոդել ենք ստացել ու շատ բարդ մոդել է, միչե որ հունի մեջ ընկնենք, բոլորիս մոդել ըլնումա, որ ասենք չենք հասցնում, բայց դե փարքասում մեր բրիգադիրը, մեր ցեխի վարիչը օգնում են այդ հարցը։ Գրետա Սակայանը Ստեփանավան քաղաքից է, երկար տարիներ աշխատել է Ստեփանավանի Կարի ֆաբրիկայում, Տաշիր Կարի ֆաբրիկայում աշխատում է արդեն 3 տարի։ Իր աշխատանքից գոհ է նաև Անժելա Ստեփանյանը, ասում է ֆաբրիկայի շնորհիվ քաղաքում լուծված է կանանց զբաղվածության խնդիրը։ Երբ որ սովորում ես, դժվար բան չի ելնում, սկզբից դժվարանում ենք, հետո արդեն որ սովորում ենք, դժվարություն չկա։ Կարի ֆաբրիկան ակտիվ համագործակցում է Հայաստանի Հանրապետության սոցիալական ապահովության նախարարության հետ, իրականացվող ծրագրերի արդյունքում նոր աշխատանքի ընդունվողներն անցնում են հատուկ դասընթացներ։ Կարի ֆաբրիկան պարբերաբար նաև աշխատավարձերի վերանայում է իրականացվում, ասում է ֆաբրիկայի գործադիր տնօրենը։ Աշխատավարձը բավականին այսօր արդեն բարձր է եւ ասեմ ձեզ, մեր առաջի բրիգադը դեկտեմբեր ամիսը փակել են 810,000-ով, երկրորդը մոտ 94-95, իսկ երրորդը, որ մի քիչ նոր է, նրանք մոտ 90,000-ով են փակել։ 2014 թվականի արտադրական ցուցանիշները գոհացնող են։ Ֆաբրիկան աշխատել է կլոր տարին ու պատվերների պակաս էլ չեն ունեցել։ 2015-ից սպասելիքներն ավելի շատ են, նախատեսվում է, որ աշխատողների թիվը կավելանա շուրջ 60-ով։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Վարս Պետարանի ժամ։ Այսքանն ենք նախատեսել մեր հաղորդաշարի այս թողարկման համար, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հետևեք նաև հաղորդման կրկնություններին, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։